Օգոստոսի 16-ի գիշերվա ժամը 1-ին Աբովյան բժշկական կենտրոնից ոստիկանության կոտայքի բաժին ստացվել է հաղորդում, որ կտրած ծակած վերքեր ու քերծվածքներ ախտորոշման բուժօգնությանը դիմել Աբովյան քաղաքի բնակիչ 23-ամյա մի երիտասարդ։ Իր հետ կատարվածի վերաբերյալ նա բժիշկներին ոչինչ չի հայտնել։ Հիվանդանոցը մեկնում ոստիկանության կոտայքի բաժնի օպերատիվ խումբը, առաջին հայացքից էլ պարզ էր, որ վնասվածքները դանակահարության հետևանք են։ Ոստիկանների հետ էլ երիտասարդը պահպանում է խորհրդավոր լռություն, հրաժարվում միջադեպի տեղի, ժամանակի ու պատճառի մասին տեղեկություն հայտնելուց, հաղորդում և բացատրություն տալուց։ Դեպքի արդիվ քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի հատկանիշներով հարուցվում է քրեական գործ, նշանակվում է դատաբժշկական փորձաքննություն։ Տեղի, ժամանակի և կատարողի վերաբերյալ տեղեկությունները ստացվում են օպերատիվ ճանապարհով։ Ոստիկանության կոտայքի մարզային վարչության և կոտայքի բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվում է, որ նախորդ օրվա երեկոյան Աբովյանի մարզադաշտի մոտ ծակած վիճաբանության ժամանակ նրան դանակով հարվածել և մարմնական վնասվածքներ է պատճառել Արամուս գյուղում հաշվառված 20-ամյա մի երիտասարդ։ Բացատրական աշխատանքի արդյունքում նույն օրը ցերեկվա ժամը 3-ին նա ներկանում է ոստիկանության կոտայքի բաժին ու խոստովանում, որ իր մոտ եղած դանակով ինքն է տուժածին պատճառել մարմնական վնասվածքներ։ Հանցագործության գործիք դանակը հայտնաբերվել և արգրավվել է, վեճի պատճառն ու դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։